Ողջույն, եթերում զրույցները ջազի շուրջ հաղորդումն է, իմ հյուրն է պարող Արտյոմ Գևորգյանը։ Ողջույն Արտյոմ։ Ողջույն։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն, որ ինձ հրավիրեցիք հետաքրքիր զրույցի։ Այո, այսօր բացում ենք մի թեմա, որը մեր եթերի ընթացքում դեռևս չի քննարկվել, դա ջազի ու պարի փոխհարաբերություններն են, որոնք շատ հետաքրքիր են ու ունեն շատ երկար պատմություն։ Ու կարծես թե եթե պատմությունը ես ճիշտ գիտեմ, եթե սխալ լինեմ ինձ ուղեք, հենց ջազի ամենասկզբից պարը ընթանում է ու համագործակցում է ջազի հետ։ Օրինակ, եթե հետ գնանք, անգամ մի շատ հետաքրքիր ես փաստ գտա, որ առաջի հիշատակումը ջազ տերմինի կապված է հենց ջազային պարի հետ։ Ու մի պարբերականում կարծես թե 1913 թվականի նշված է, որ ջազը բնորոշվում է իբրև պարային երաժշտություն։ Եվ այդպես այդ տեղից, այդ կետից սկսվում է ջազի ու պարի փոխհարաբերությունները։ Եվ եթե հիշենք նորից այդ առաջին շրջանը ջազային, ապա ջազ երաժշտությունը չէինք կարող խզատել պարից։ Գրեթե բոլոր տեսակները, ճյուղավորումները, ոճերը ջազի, դա ինչ-որ պարի, պարային, կարելի ասել պարային երաժշտությունն էր, ջազի պարային շրջանն էր։ Ջազ բարի առաջին հիշատակումը տպագրության մեջ կապվում է պարի հետ, եւ այս հանգամանքը զարմանալի չէ, քանզի ինչպես նշում է Դյուկ Էլինգտոնը, ունկնդիրներն, ովքեր երբեք չեն պարում ջազի ներքո, ունեն երաժշտության այլ փորձառություն, կանկալման մեջ սարբերություն շարժվող և ստատիկ մարմինների միջև։ Սան Ֆրանցիսկոյի տեղեկագիրը 1913 թվականին ջազն անվանեց պարային երաժշտություն լիերանդով և հաճույքով։ Փիլիսոփա Ուիլյամ Ֆոնթեյնը, հիշելով 20-ական թվականները, նշում է. Իր պատմության զգալի ժամանակափուլում ջազի ժողովրդականությունը սերտորեն կապված էր սոցիալական պարերի հետ, որոնց համար էլ ստեղծվում էր երաժշտության մեծ մասը և կատարվում հատուկ պարային միջավայրերում։ Առանձնանում էին հատկապես վերնիկուլյար ջազային պարերը, որոնց մեջ առանձնանում են Չարլստոն, Լինդի Հոփը, Բրոդվեյ ջազը, ռեգթայմյան ռիթմերը, քեյքվոկը եւ այլն։ Թեև ջազ պարը ծնվել է ինտիմ կրոնական եւ սոցիալական հավաքույտների միջավայրում, այն միշտ ունեցել է պերֆորմատիվ զգացողություն։ Եվ ինչպես ջազ երաժշտությունը, ջազ պարը կենտրոնացած էր իմպրովիզացիայի եւ հարց եւ պատասխան դիալոգային ձևաչափի շուրջ, որը պարողներին թույլ էր տալիս երկխոսության մեջ մտնել երաժիշտների, գործիքների և իրենց մարմնի հետ։ 1926 թվականին բացվում է Սավոյը, որը կարծես թե Նյու Յորքի գլխավոր սոցիալական կենտրոնն էր աֆրոամերիկացիների գիշերային հանգստի համար, որտեղ պարային երաժշտությունն ու ժամանցի կազմակերպումը սերտորեն կապված էին։ Սավոյը հայտնի էր փողոցից դուրս գտնվող պարողների իր զարմանահրաշ շարքով։ Չարլստոնի իրավահաջորդն էր Լինդի Հոփը, որը մի տարեգրողի կողմից բնորոշվեց իբրև սիմետրիկ խենթություն և առ այսօր համարվում է ջազային սոցիալական պարերի լավագույն օրինակներից։ Լեգենդար Էլլա Ֆիցջերալդը դեռևս վաղ պատանի հասակում կանոնավոր կերպով այցելում էր Սավոյ, սովորելու պարային վերջին նորաձև քայլերն ու գումար վաստակում, վերաստեղծելով այդ պարերը փողոցների անկյուններում և տեղական ակումբներում։ Ըստ շատ մասնագետների, նրա իբրև ջազի մեծագույն վոկալիստներից մեկի ռիթմիկ սրությունը անկասկած ձևավորվել է Սավոյի պարային մշակույթի շնորհիվ։ Պարը, այդպիսին որպես ջազ, նրա հիմքում ինչ է, նրա հիմքում աֆրոամերիկյան երաժշտություններն են, նրա հիմքում արդեն 50-ականներից հետո անջատվեց կարիբյան ոճը, բայց հիմա պետք է նաև անջատել ջազ երաժշտությունը և ջազ պարային ոճը, որտեղ դրանք արդեն տարբեր ճյուղավորումներ ունեն։ Դրա համար կարծում եմ այդ ինֆորմացիան, որը որ դուք տիրապետում եք, իրականությունն է, որովհետև նույնպես ինչպես եւ երաժշտությունը ջազ Ամերիկայում ստեղծվել է խառնվելով եւ աֆրոամերիկյան եւ էթնիկ իռլանդական եւ այլն տարբեր այդ ֆրանսիական քայլերքեր։ Այո, այո, դրա համար նույնը պարի մեջ է, նա նույնպես խառնվել է, որտեղ աֆրիկյանն է ավելի դոմինանտ, որտեղ ավելի ուրիշ պետությունները, Եվրոպայից եկած, ադեպի Ամերիկա, այդ ոճերը խառնվել է և ստեղծվել է այդպես մեր շատ սիրելի ջազ ուղղությունը։
Գիտեք, հիշում եմ իհարկե բառացի, գուցե չհիշեմ ամբողջ տեքստը, հենց այնպես ինչպես ասել է Դյուկ Էլինգտոնը, բայց մի հետաքրքիր միտք է ասել, որի հետ ես համաձայն եմ։ Ասում է այն ունկնդիրը, որը լսում է երաժշտությունը առանց ունենալու պարային փորձառություն, այլ ընկալում ունի։ Եվ ստատիկ ունկնդիրը պարող ունկնդրից ընկալումների առումով շատ տարբեր է։ Եվ ես կարծում եմ, ներողություն ընդհատեցի, ես կարծում եմ, որ Դյուկ Էլինգտոնը ի նկատի ուներ ոչ թե պրոֆեսիոնալ պարող, այլ երկիստ, ներկուստ պար զգալը եւ ռիթմ զգալը, իհարկե դա տարբեր բաներ են, շատ խորը եւ ճիշտ բան է ասել։ Այսինքն նկատի ունի բարի եւ ճիշտ է ասում, առհասարակ ջազի մեջ ոչ միայն երաժշտական գիծն է, այլ նաեւ մարմնական շարժումի գիծ կա։ Եվ այդ ամեն ինչը իրար հետ շատ փոխ կապակցված է, դրա վառապացույցը կարող ենք օրինակ սվինգային զգացողության ստացման առումով խոսենք, որովհետև եթե նկատել եք, նույն ջազային երաժիշտները իրանք անդադար շարժման մեջ են, եւ իրանց նվագը շարժի միջով է նաեւ արտահայտվում։ Նույն ջազ բարային ոճում է, դու ունես ոչ ճիշտ մարմնի դիրքեր, ճիշտ ասելով, որը որ ընդունված է դասական բարում, դու կարող ես կոտրել, դու կարող ես շատ կտրուկ հատակին հայտնվել, շատ կտրուկ կանգնել, շատ կտրուկ թրիչ կանել եւ ոչ թե վեր, այլ հակառակը դեպի ներքև։ Այսինքն իր հետաքրքրությունը նաեւ ինչու՞ն է կանոնը, որ դու ազատ ես, որ դու բեմադրում ես, դու շատ պետք է նոր լինես, շատ պետք է ազատ լինես եւ մտածելակերպով եւ շարժումն է, այսինքն կախված չպետք է լինես որևիցե մի կանոնի։ Այսինքն իմպրովիզացիոն լինի։ Շատ շատ է իմպրովիզացիան ջազ բարային ոճի մեջ։ Եվ դա ողջունելի է, այսինքն եթե դա ոչ միայն պարողներին է լավ, այլ նաև բեմադրողներին, որովհետև եւ միտքդ է միշտ թարմ լինում։ Այսինքն ի՞նչ ա, դու ամեն օր լսում ես նոր երաժշտություն, դու կարող ես պատկերացնել, այսինքն դու չես կախված, օրինակ եմ ելում, որևիցե, ասենք, վերցնենք դասական Սպարտակ բալետը, դու կարող ես փոփոխել ինչ-որ հետաքրքիր նոր, բայց դու այդ դասական հիմքի, դասական ոճի կանոնների մեջ է, այո։ Ի դեպ շատ ողջունելի է, որ եւ ինձ թվում է պարտադիր է, որ ջազ բարային ոճի մասնագետը նաեւ լինի դասական հիմք ունենա եւ դասական բարը անպայման իմանա, որովհետեւ դա միմիայն օգնում է։ Ինչպես եւ երաժշտության մեջ, իհարկե։ Կարծում եմ։ Այո, բայց եր փոքրինչ խոսենք էլի 20-30-ականների մասին, որպեսի տեսնենք, թե ինչպես զարգացավ ու այսօր, ասենք, օրինակ նույն մոդեռն պարը, հա, Բրոդվեյը, ինչ զարգացումներ ապրեցին ի վերջո։ Ոնց որ 30-ականներին, ես էլ եմ ասում, ես պարի մասնագետ չեմ, խորեոգրաֆ չեմ, եւ եթե ինչ-որ սխալ մի բան ասեմ, անպայման ինձ ուղեք, բայց իմ նկատառումները վերել են այն մտքին, որ կարծես թե միտում եղավ ջազը կտրել այդ պարայնությունից, որովհետև պարայնության հետ նրանք ասոցացվեցին նաև մասայականության հետ, եւ շուրջ մոտավորապես 40-ական թվականներից սկսվեց այդ խզումը։ Ջազը փորձեց դառնալ երաժշտություն միայն լսելու համար, ոչ թե պարելու։ Եվ ջազպարը իր զարգացումները սկսեց զարգացնել, հա։ Բայց օրինակ այդ շրջանում դեռ օրինակ Լինդի Հոփի մասին եթե խոսենք, անգամ ջազային երգիչներն են սկսել Լինդի Հոփից, նույն Էլլա Ֆիցջերալդին կարող ենք հիշատակել, ով դեռևս 13-14 տարեկանից ոչ միայն երգում էր, այլ նաև պարում էր, փողոցներում էր պարում, եւ այդ փողոցը, պարը եւ երաժշտությունը համատեղ նույն իրավիճակում, նույն միջավայրում էին խմորվում, կարծես թե։ Ու արդեն 40-ականներից եւ Բրոդվեյի եւ մյուզիկլի ժանրում չէ սկսվեց ջազի ճյուղավորումները, օրինակ։ Դա արդեն 50-ականներից ես կասեի, այո։ 50-ականներ, հա։ Հա, ինչ որ դուք ընդգրկեցիք, նաեւ կա այնտեղ շատ-շատ տարբեր, ես սվինգ եւ Չարլստոն նույնիսկ կան տարբեր բարային ոճեր են եղել, որոնք որ իրավունք են ունեցել, միջև հիմա կան այդ ոճերը, իհարկե, որը ավել, որը պակաս, իրենք սկսեցին ճյուղավորվել, որտեղ իրենք ամեն մեկը բարը ինչ է, բարը ինքը չի, այսինքն դու չունես որևիցե մի մարմնի մաս, որը կարող ես պահել, ինչ որ չշարժել։ Եթե դու օրինակ եմ վերում, ասենք зерկերով սենց ես անում, եկել հանկարծ փորձում ես սենց անել, օրինակ, դա արդեն դառնում է որևիցե մի ուրիշ ոճ կամ ինչ որ ուրիշ զգացողություն, ինչպես նաև ջազ երաժշտության մեջ, բայց ինչպես դուք նշեցիք, որ ուզեցին անջատվել ջազը, ջազային ոճը բարի եւ
ջազային երաժշտությունը, բայց ես կարծում եմ, որ մինչ այսօր դա չի հաջողվել, նրանք իրար հետ համաձայն են, իրար հետ համահունջ գնում են դեպի առաջ։ Ինչ վերաբերում է 50-ական, այո, ինչ վերաբերում է 50-ական թվականներին, դա մի մեծ մեծ նոր ապրում եղավ ջազպարային ոճի համար, որովհետև ինչպես նշեցիք, եղավ արդեն Բրոդվեյի ոճը անջատվեց, եւ մի շատ հետաքրքիր մի նոր պարավոճ Բրոդվեյ մյուզիկալ ջազը ծնվեց, մեծ մեծ անուններ կան այնտեղ, որ կարկառուն ինձ համար եւ կարծում եմ բոլոր ջազի մասնագետների համար դա Բոբ Ֆոսն է, ով հրաշք ներկայացումներ է բեմադրել, ինչպիսին են Չիկագո, Sweet Charity եւ այլն, Կաբարե, այո, All that jazz. All that jazz, այո։ Եվ այդպիսի մասնագետներին հիմա կարծում եմ բոլորս պետք է հավասարվենք եւ փորձենք ինչ-որ մի նոր ավելի գուցե մի հետաքրքիր բան։ Ապրիր այնպես, կարծես վաղը կմեռնես, աշխատիր այնպես, կարծես փողի կարիք չունես, եւ բարիր այնպես, կարծես ոչ ոք չի նայում։ Ես դեռ աշխատում եմ իմ կյանքի վրա, ենթադրելով, որ այն քաղաքից դուրս է, եւ երբ շտկեմ, հետ կվերադարձնեմ։ Ի վերջո մի բարիր հանդիսատեսի համար, բարիր քեզ համար, Բոբ Ֆոս։ Ռոբերտ Լուի Ֆոս կամ Բոբ Ֆոս, ամերիկացի դերասան, խորեոգրաֆ, պարող, կինոյի եւ թատրոնի ռեժիսոր, ով դարձավ անցյալ դարի մեծագույն պարուսույցներից մեկը։ Միևնույն ժամանակ նա հիշատակվում է իբրև իր դարաշրջանի ամենաանզուսպ մարդկանցից մեկը։ Բոբի անձնական կյանքը բնութագրվում էր նույն կատաղի տեմպերով, ինչ նրա ստեղծագործությունները։ Թողնելով երկրորդ Ֆրեդ Աստեր դառնալու իր բաղձալի երազանքը, նա տեղափոխվում է Նյու Յորք, հանդիպում հայտնի Բրոդվեյ պրոդյուսեր Ջորջ Էբթին և սկսում զարգացնել իր սեփական բարի ոճը առանց որևէ նմանակումների։ Նրա բեմադրությունների շարքին են պատկանում Չիկագո, Կաբարե, Star, 80, All That Jazz եւ այլ մյուզիկալները։ Չգիտեմ, ժամանակին շատ էի ուզում Armenian Jazz լինել, ինչ-որ մի հետաքրքիր ոճ լիներ։ Մեզ ավելի տանում էր էթնո եւ ջազային երաժշտություն, բայց ինչու ոչ։ Չէ, ինչու ոչ, այ ինչու ոչ։ Կարելի նաև փորձել այդպես ինչ-որ հետաքրքիր բաներ անել։ Իսկ եթե խոսենք այդ 50-ականների Broadway musical jazz-ից, այ եթե նորից համեմատենք 30-ականների հետ, ապա այստեղ պարը, vernacular պարի մասին է խոսքը, սոցիալական պար էր, չէ՞, այնուհանդերձ։ Այո։ Ու կարծես թե 50-ականներին չշարունակվեց այդ գիծը։ Շարունակվեց, ոնց է գնում։ Կարծում եմ, այն ինչ որ սոցիալական պար էր, դա նույնպես մնաց, որովհետև հիմա մենք ունենք օրինակ հիփ-հոփ, բրեյքդանս, չէ՞, որտեղ որ հավաքվում են երիտասարդները եւ իդեպ ջազի մեջ օգտագործում են բոլոր էլեմենտները։ Իսկ եթե կարող է հիփ-հոփ լինի եւ կարող է բրեյքդանս լինի, հիմա ինչ են անում այդ երիտասարդները, հավաքվում են, ընդհանուր sense նստում են հատակին, ինչ որ ընդհանուր sense մի հատ աժիոտաժ, շատ շատ հետաքրքիր ինչ որ շարքներ, շատ բարդ ակրոբատիկ շարքներով։ Հիմա դա սպորտ է, դա արվեստ է, դա ջազ է, դա ինչ է։ Ապրելակերպ։ Ապրելակերպ է, ամեն ինչ է։ Այսինքն դա նույնպես սոցիալական մի բան է։ Այն ինչ որ դուք ասում եք անջատվեց, դա բարձացավ բեմ, դա Բրոդվեյի մասին է դիսկուսիոն, դա շատ գեղեցիկ է, դա հրաշք է, դա ներկայացում է։ Կարծես թե ավելի պերֆորմատիվ դարձավ։ Այո, այո։ Այն իրական կյանքից, այն քաղաքից, փողոցից, որում տեղի էր ունենում, ու գուցե կարծում եմ դուք էլ կհաստատեք, որ սևերի ու սպիտակների անգամ այդ միավորումն էր, որովհետև Փարի տարածքում, նույնը երաժշտության տարածքում չկային ռասայական խտրականություններ եւ կարող էին օրինակ նույն փողոցում սև սևամորթը սպիտակամորթի հետ պարեր։ Մենք եթե հիշում եք, մենք ունենք հրաշք նաեւ մի մյուզիկալ, որը կոչվում է West Side Story։ Այո։ Եվ դա ինչի հիմա վրա է, Ռոմեո Ջուլիետն ու բայց դեռ ինչ ամերիկացիները եւ պորտուգալացիները կռիվ այսին։ Բախում ես։ Հա, այդքան է սեր ամորջը, բայց նույնը տարբեր կուլտուրաների ինչ դարավ ինքը հրաշք մի հատ։ Այո։ Մյուզիկալ, որը աշխարհի ի դեպ հիմա մենք բեմադրում ենք Կարոյան թատրոնում այդ մյուզիկալը, ես սիրով կհրավիրեմ պրեմիերայից։ Ես սիրով կգամ 16-ին եւ կգաքամ։ Այո, իսկ այ զարգացնելով անպայման ուզում եմ խոսենք նույն Բոբ Ֆոսի մասին։ Այ ինչ արեց նա։ Ինչ արեց նա։ Նա ջարդեց բոլոր կանոնները, հետաքրքիր շատ, ինձ թվում է, սենց մի հատ Բոբ Ֆոս գոյություն ունի, գոյություն ունի Հայլի, մի զուգափայտ, եւ իր սիրելի մի կին,
որը որ եթե ուշադիր նայել եք, երևի բոլոր իր այդ ֆիլմերում եւ ներկայացումներում շատ ինքը գլխավոր դերերում է խաղում, դա իր կինն է, ու երևի այդտենց նստեց օրերով ջարդեց ինչ որ շարժումներ սկսեց անել, ինչ որ պլաստիկա սկսեց անել, ու ստացվեց ինչ որ մի նոր ոճ այդ մյուզիկալային ոճը, որը որ շատ-շատ օգտագործվում է եւ շատ գեղեցիկ է, այսինքն։ Ինչ-որ կերպար կա, չէ՞, այդտեղ։ Կոնկրետ կերպար չի, եթե դուք խոսում եք, այս հայերեն ճիշտ ասած, պիժամնի։ Այդպես են ասում, չգիտեմ։ Գիշերանոց է, ինչպես է կոչվում։ Շայնքը շատ հետաքրքիր ձայնային, այսինքն ինքը ուղղակի չէ պար որպես պար նայում, նա բեմադրում էր որպես բեմադրություն, որ եւ ձայներ կա այնտեղ, եւ երգում են այնտեղ, ու այդ պարը ավելի գերակշռող էր իր բեմադրությունի մեջ, քան երբ որ ասենք արտիստը նաև դերասան է, նաև երգող է, այսինքն ու ավելի շատ պարով ընկան կլանվում էր, քան պարը ավելի ավելի շատ գերակշռում էր իր բեմադրությունների մեջ։ Այո, ու ես իրան ճիշտ եմ, չէ՞, հիշում գլխարկով ձեռնոցներով իր կերպարը, դե ինչի, որովհետև նայել իր հերթին իր կուրքեր համարում Ֆրեդ Աստեր։ Այո, ի դեպ մոռացանք Ֆրեդ Աստերի մասին։ Ֆրեդ Աստեր, որ նույնպես ինչքան շատ նորամուծություններ, եւ դերասաներ, եւ պարող էր, եւ երգիչ էր։ Եվ դա այն շրջանն էր, երբ ինքը բոլոր գրեթե ջազային նվագախմբերի հետ հանդես էր գալիս, այսինքն նույն այդ Սավոյում, Lightning, անգամ այդ փոփոխություններն են հետաքրքիր, երբ սկզբում ջազային ակումբ որպես այդպեսին չկար, դրանք պարահրապարակներ էին, նույն Սավոյը, հա՞։ Պարահրապարակ էր ինքը, եւ այդ տարածքը ինքը ընկալվում էր ու ներկայացվում էր որպես հարթակ, որտեղ հնարավոր է լսելով պարել։ Այդ հետո կարծես թե այդ 40-50-ականներից, երբ ջազը դարձավ լսելի երաժշտություն, չնայած էլի ինչպես դուք եք ասում, վիճելի է, որովհետեւ նույն եթե գնանք Dixieland լսելու ու հետևենք պարզապես ունկնդրին, ապա մի մասը պարզապես նստած է պարում, մյուս մասը չի դիմանում եւ վերականում ու սկսում է պարել, որովհետեւ հնարավոր չի լսել Dixieland կամ Swing ու չցանկանալ պարել։ Իհարկե։ Այդ շարժումները անկախ քեզնից քո մեջ արտնացնում են, այդ ռիթմը արտնացնում է, որպեսզի վեր գնաս ու պարես։ Այո։ Չմոռանանք նաեւ Չարլի Չապլինին, ինչի՞։ Այո, իհարկե։ Կարծում եմ շատ ուղիղ կապ ունի ջազի, ջազ պարի այդ նույն էսթետիկայի հետ։ Լինելով ինքը նաեւ կոմպոզիտոր, հրաշք դերասան, ինչպես նաեւ հրաշք պարող։ Եվ Smiley հեղինակը, որը դարձել է կարծես թե ջազային ստանդարտ արդեն։ Իսկ եթե տեսնենք հետագա զարգացումը, այսօր եթե մենք խոսում ենք ջազ պար կամ մոդեռն պար պարի շուրջ, եզրույթի շուրջ, ապա հաճախ մենք անգամ կարող ենք կապ չտեսնենք ջազային երաժշտության հետ։ Ինձ դա է մեկել հետաքրքիր, այստեղ արդեն ինչ զարգացումներ են տեղի ունեցել, որ ջազ պարը գոյություն ունի, բայց հաճախ այդտեղ ջազային երաժշտություն չկա։ Գիտեք, ինչն է բանը, հիմա շատ մեծ ապրում է այդ պարային աշխարհը ապրում, որովհետև ինչպես նշեցիք, մոդեռն գոյություն ունի նաև ջազ մոդեռն, նաև contemporary գոյություն ունի, որոնք որ այնպես որ ջազն է ժամանակի շատ ազատ միջև, հիմա այդպես մնացել է, այնտեղ ավելի թեմատիկ եւ ավելի դասական պարի հիմքի եւ ասելիքը ավելի շատ է contemporary եւ modern պարի մեջ, քան ջազ, այսինքն ջազ պարը դու կարող ես ուղակի որպես պար, ասենց առանց բեմադրություն նայել, այդպես գալ պարել։ Contemporary եւ ջազ modern, ջազ modern այդքան չէ, contemporary եւ modern պարը դու ինչ որ բեմադրություն պետք է ունենաս, այսինքն պարտադիր պայմանը դա է, որ ինչ որ ասելիք լինի, հա։ Այո, պետք է լինի։ Այո, այսինքն ուղակի պար այնտեղ չկա, այնտեղ կա նաեւ միտք, որը միտքը պետք է հասանելի լինի եւ հասկանալի լինի։ Իսկ այն, որ այսօր կատարվում է աշխարհում, դա ուղղակի հնարավոր չէ ամբողջ այդ ֆորմատը մարսել, որովհետև շատ-շատ է եւ շատ գեղեցիկ է, ես չգիտեմ ինչքանով են հանդիսատեսը հետաքրքրվում, բայց խորհուրդ եմ տալիս շատ-շատ բաներ նայել, կան շատ փոքրիկ կամպանիաներ, որոնք որ հրաշք ներկայացումներ են անում ջազային, էլի այո, ջազային եւ մոդեռն եւ contemporary, այսինքն մոնո ներկայացումներ կան շատ հետաքրքիր։ Այն ինչա պետք ստեղ անել, պետք է նույն բանը ստեղ անել եւ զարգացնել պարտադիր։ Գուցե նա ունի իր հանդիսատեսը, իր ունկնդիրը, բայց դա հետաքրքիր է եւ
պետք է լինի անպայման մեզ մոտ նույնպես։ Այ ես եմ ուզում բերել դեպի մեր իրականություն, դուք բերեցիք, որովհետև այո, պետք է բազմազանություն ու Երևանյան բարի է տարբեր տեսակի զարգացումներում անպայման պետք է իր տեղը ունենա նաև ջազ բարը, որը շատ կարևոր ու շատ սիրուն է, ունի այսքան տարբեր ուղություններ, բայց ես վերջին տարիներին նկատել եմ, որ սկսվել է այդ process-ները։ Գիտեք, այո, եթե խոսենք ժամանակակից բարի, contemporary եւ modern, մենք արդեն արվեստի ուսումնարանում ունենք բաժին modern-ի եւ contemporary-ի, դա այնտեղ դասավանդվում է մի անգամ դեռևս շաբաթական նաև ջազ, բայց մասնագետներն են քիչ։ Այո։ Հայաստանում 1 2 3 եւ վերջ։ Այսինքն չունենք այդ բազան, չունենք գուցե հովանավորությունը պետք որպեսզի մեր մասնագետները գնան վերապատրաստվեն, հետ գան ու կարող է, չգիտեմ, դասական մի պարող լինի, որը գնա սովորի հետ գա ու դառնա այստեղ ինչ-որ ջազի զարգացնող, ինչ-որ մի օղակ։ Այո։ Բայց ես երբ փնտրում էի պարող կամ պարագետ, ում հետ զրուցեի ջազի մասին, իրական բավական երկար փնտրեցի, որովհետև ուզում ու հայտնվեց, ինձ հուշեցին, որ դուք ունեք ջազի դպրոց։ Հա, ես ջազ բարի դպրոց։ Ինքը նոր է, ճիշտն ասած, մենք այս տարի ենք բացվել, աշակերտները դեռ քիչ են, չի կարելի ասել, որ հիմքում հենց միայն ջազ ենք սովորում, այսինքն մենք պարտադիր ուսուցում ենք նաև դասական պար, ունենք առանձին դասական պարի ուսուցիչ եւ նաեւ փորձելու ենք ստեղծել լիարժեք ջազի պարային դպրոց։ Նկատի ունենք այդպես ուղություններով զարգացնելու։ Այո, պետք է լինի, այո, եւ Բրոդվեյ եւ պետք է լինի սովորական ջազ եւ նաեւ մոդեռն ջազ, հետագան աստված առաջ էլի տեսնի։ Եկամ դա շատ հրաշալի միտք կա, որովհետեւ ես ինքս թեկուզ նույնի երեխաների համար փնտրում եի բարի խմբակներ, բայց որ լինեն ինչ-որ այո, մոդեռն, ինչ-որ contemporary jazz։ Պետք է փորձենք այո զարգացնել եւ ապագա սերունդը պետք է հասկանա ինչ է ջազը, ինչ է ջազ բարը, ինչ է ջազ երաժշտությունը եւ միասին ինչ սինթեզ կարելի է ստանալ այդ ամեն ինչից։ Շատ կարևոր գրգին միտք է արտահայտում, որովհետեւ մենք հաճախ օրինակ կա ջազային երաժշտություն, կա առանձին ջազ բար, կա, չգիտեմ, թատրոններ, եւ այդ համագործակցությունները շատ դժվար կամ շատ հազվադեպ են տեղի ունենում, ու երաժիշտները իրար գիտեն, պարողները իրար գիտեն, բայց այդ դիալոգները, համատեղ ստեղծագործությունները, սինկրետիզմը, ինչպես դուք ասացիք, շատ քիչ է լինում, գուցե ինչ-որ հարթակները պետք մշակել, ինչպես անել, որ համերգը օրինակ վերածվի performance-ի ջազային, թե գուցե դա էլ նպաստի, որ թե պարը իր հերթին զարգանա, թե երաժշտությունը։ Իհարկե կզարգանա այդ դեպքում։ Ուղղակի պետք է հասկանալ, ինչքանով է հետաքրքիր երաժշտին աշխատի պարողի հետ եւ պարողին ինչքանով է հետաքրքիր աշխատել երաժշտի հետ, բայց կարծում եմ դա շատ հետաքրքիր է։ Ես կարծում եմ պիտի հետաքրքրի։ Այո, մնում է ժամանակ եւ ցանկություն, ուրիշ ոչ մի բան։ Լավ չէ ցանկություն։ Եթե ցանկությունը կա եւ երաժիշտը կցանկանա եւ որտեղ ինչ-որ նոր experience-ս է։ Այո, իհարկե։ Նոր փորձարկում եւ այստեղ գուցե նաեւ երաժշտը պետք է արդեն լսի, տեսնի իր ձայնայինի եւ վիզուալի կապը, ինչ որ կերպ դա նոր դիալոգի հարթակ է ձևավորվում, հա։ Ցավոք սրտի մեզ մոտ չի ասի քիչ են, բայց բավական չեն հասկացողները եւ գնահատողները ջազ սկսեմ երաժշտությունից։ Ժամանակին մենք ոչում ենք ջազային խաղակ։ Ես կարծում եմ հիմա էլ ենք բավական ջազային։ Կան, ես ինչ նկատի ունեմ, եթե մենք անենք մեկ օրինակ մի ֆեստիվալ, դա կտևի 1 օր, ցանկությունս ինչ է, որ լինի 3 օր։ Եր, հա, հասկանալի։ Պատկերացնու եք ջազային օր, ջազային բարի օր եւ սինթեզված 1 օր վերջնական մի համեց ամերկ։ Այո, այո։ Բայց իրական շատ լավ հետաքրքիր միտք է, գուցե դեք կա գիտեք միջազգային տարբեր ջազային փառատոներ, բայց ցավոք Կորեան գալիս է Հայաստան։ Ոչ միայն, ամեն տարի կա։ Չէ, տեսավ եք։ Բայց հիշեցիք այդ համերգը, հա, հրաշալի, իդեպ իմ առաջին կարևոր ջազային համերգներից մեկն էր։ Այո, բայց իսկապես չկա ջազային բարի փառատոն։
Ու այդ բացը, չգիտեմ, ես գրեթե վստահ եմ, որ եթե լինի նման փառատոն, երիտասարդությունը ուղակի կմասնակցի, ու եթե լինի դա ինտերակտիվ, այսինքն բարային դասեր, որովհետև վերջերս գիտեմ նույն Սամիթի կազմակերպած փառատոնները Գեղարքունիքի մարզում, կարծեմ մի քանի տարի իրար հետևից սվինգի փառատոներ արեցին, չգիտեմ, կարծում եմ, որ այդտենց տարբեր ուղղությամբ, չգիտեմ, սվինգ, լինզի հոփ, թապ, Modern Broadway. Շատ հետաքրքիր բան եք ասում, ովքեր որ մեզ լսում են, հույսում եմ։ Գուցե հովանավոր են։ Չէ, պետք չի հովանավոր, հույսում եմ ավելի շատ կսկսեն զբաղվել այդ ամենով, որ այդ դուք ինչ որ թվարկում եք, այդ շատ քիչ մարդիկ են մասնակցում իրականում։ Այո։ Պետք է շատ լինել խմբերը, պետք է շատ լինեն մասնակիցները։ Հիմա որ մենք մի փառատոն անենք, օրինակ, կամ փառատոն չէ, մի մրցույթ անենք, ջազային բարի մրցույթ, այնտեղ լինելու են 3 խումբ Հայաստանից։ Այո։ Ամբողջ Հայաստանից, օրինակ եմ, թող լինեն 5, բայց դա բավարար չի։ Բայց գուցե փառատոնների միջոցով հետաքրքրություն առաջանա, մարդիկ իմանան, որը պետք է, կարծում եմ, այո, պետք է դա իրագործել։ Ես մեկ անգամ ընդամենը մասնակցեցի Լինդի Հոփի, որ դե ես պարող չեմ, բայց ու բավական վախեցած, տենց գնացի, որպեսի պարեմ ու հասկացա, որ այսուհետ ուզում եմ պարեմ, որովհետև իսկապես եթե մեկ անգամ այդ միջավայրի մեջ ես ընկնում, արդեն չես ուզում դուրս գաս։ Դե պատկերացրեք, այդ դուք ինչ ուում եք տեսը, ուտե տենց։ Այո, այո, դրա մասին է խոսքը, որ լինի բազմա զան այդ ուղությունները ու այո, ինչ որ մի պահի վերածվի փառատոնի շափատի, չգիտեմ։ Ու դա համակցի երաժշտության հետ, ինչի՞ չէ, կինո, կինո քննարկումներ, բավական լայն է այս ոլորտը, որը կարելի է ոչ միայն շափատ, այլ ամիսներ փառատոների վերածել ու շատ տարբեր առանց կրկնելու տարբեր թեմաներով։ Բարային մի մեծ տոն կլինի Հայաստանը։ Այո, այո։ Ու մարդիկ կուրախանան, չէ, ըստ հոգեբանների, բարը շարժումները նաև թերապևտիկ որոշակի ազդեցություններ ունեն ու այդ ազատությունը, որ գալիս է, հանում են, չէ, էմոցիոնալ։ Հա, մենք հիմա կոնկրետ աշխատում ենք զինվորի տան հետ, այսինքն սայլակներով տղաների հետ, մենք ունենք մի հատ մեծ հրաշք բարի ընտանիք, չասեմ խումբ։ Դա ինչ որ ասում եք, ինչ որ կապված է թերապիայի։ Տեղյակ եմ, որովհետև մեր ջազ նվագախումբն էլ է աշխատում, հաճախ համերգներ են անում այնտեղ։ Մենք մեծ համերգ ունենանք նոյեմբերի մեջ, դեռ օրը հստակ չի, բայց ամիսը գիտենք, որ նոյեմբերի մեջ ամբողջ զինվորիտունը համերգ ունենա օպերայի, նույնպես հրավիրված եք։ Շնորհակալ եմ։ Եվ վերջում խոսենք ջազային ներկայացումների, այսինքն արդեն պերֆորմատիվ արվեստի մասին, ինչա տեղի ունենում այս ոլորտում։ Եթե մենք խոսենք Broadway ոլորտում, այսօր այս պահին Պարոնյան թատրոնում պատրաստվում է West Side Story musical-ը, Սամսոն Օվսիսյանը ռեժիսորը, ես պարային մասով եմ բեմադրություններ անում, մենք ունեցանք նաև Կոշկավոր կատու musical-ը, նույնպես ջազային ոճի, պարային մասը ջազային ոճի, այո։ Հիմա այս պահին, այսօր առաջի ուրեմն մեր հանդիպումներ, եթե տեղյակ եք, դասարան դասական այդպիսի բան կա, մենք այնտեղ ունենք նույնպես դասարան, որտեղ որ մյուզիկլային փոքրիկ 11 րոպեանից ներկայացում ենք անելու արդեն ավարտական երեխաների համար, այսինքն շարժ կա, աշխատում ենք, հետաքրքիր բան է մտածել Գևորգ Դավթյանը, նա ուրեմն ամբողջ միտքը կա, այսինքն արդեն որոշակի բաներ բեմադրված կան, ամբողջ հայտի մյուզիկլների հատվածները կապվում է իրար եւ դառնում է մի հատ հետաքրքիր, այո, մեծ ներկայացում։ Դա կապված է մի քիչ լույսային եւ ձայնային այդ սարքավորումները ունենալու հետ, հույսում ենք, որ մենք շուտով կունենանք դա եւ դա նույնպես անպայման կբեմադրվի եւ բեմ կբարձրանա։ Այսինքն աշխատանք արվում է դրությամբ, գիտեմ, որ դեռ քիչ են տեղյակ դրա մասին, բայց շուտով շատ շատ։ Դե պետք է բարձրաձայնենք, որ անպայման պարտադիր կլինի։ Դա շատ իրականում ովքեր որ տեղյակ չեն, ովքեր որ չեն շփվում այդ բնագավառի հետ, գալիս են, տեսնում են, ասում են, բայց մեր մոտ կա տենց բան, մեր մոտ կա տենց բան։ Կա այդ պակասը բացը նաև, օրինակ կա այսպիսի մի պատճառ, որ գուցե տեղյակ չեն դրանից, կամ վախենում են, կամ դասում են բարդ է գուցե։ Չէ, հնարավոր է, հետո մեզ մոտ ինչա, մեզ մոտ ավելի շատ, որ տղաների մասին եմ խոսում, չէ, մեր ազգայինը, ժողովրդական, դա շատ լավ է, իհարկե ողջունել է, ես ասում եմ, պարապ երեխեն չլինի, ինչով ուզում ա թող զբաղվի, ես նկատում եմ արվեստ, սպորտ եւ այլն,
բայց եթե կա որևիցե մի բան, որը իրան հետաքրքիր է, գուցե հետաքրքրել։ Այո։ Հիմա դրա համար օրինակ ես շատ ուրախացա, որ դասարանի դասականը կա։ Այսինքն այդ երեխեքը գալիս են թատրոն, կոնկրետ իրանք ընտրում են ինչ-որ մի ոճ, բայց ամբողջ տեղերը կան։ Իրանք արդեն արվեստի, իրանք ամբողջ կյանքում արդեն արվեստի մեջ են։ Կապ չունի կշարունակեն զբաղվեն, թե չեն զբաղվի։ Նկատի ունեք նաև փորձառություն լինի։ Իհարկե հրաշալի է, որ ժողովրդական երաժշտությունը պարը դա շատ, դա մերն է, դա մեր արունն է։ Պարում ես, գիտես, տեղյակ ես, բայց նաև ծանոթանաս աշխարհի մյուս հրաշալիքների ուղղությունների հետ։ Այո, համաձայն եմ։ Ուսումը մեզ մոտ է կզարգանա։ Մենք բաբշե զարգանում ենք ընդհանրապես։ Ուղղակի մենք շատ կամած, կամած այդ ամեն ինչը։ Եվ ինչու՞ չէ, դուք ասացիք, որ գուցե միտք կա ջազի եւ մեր ազգային պարերի հետ ինչ որ էթնոջազ կլինի, դա ու շատ հետաքրքիր մի պարային ոչ կդառնա, հույսուն եմ ինձ, ովքեր որ առաջ կգնան իզնես թողանեն ու ավելի շուտ անեն ու հետաքրքիր բաներ թող դառնա։ Դա ինձ առանձնատուկ հետաքրքրեց։ Հա, դա շատ։ Որտեւ երաժշտության մեջ դա շատ կա։ Ու մենք հիմա ունենք խմբեր հետաքրքիր, կոնկրետ ովքեր որ զբաղվում են էթնոջազով, երաժշտական, շատ-շատ են։ Ինչի՞ չէ, նույնպես չսինթեզել դառնալ։ Դե հենց դրա մասին է խոսքը, այդ համագործակցությունները արդեն կարող են լինել, որովհետև իսկապես Երևանում կան անգամ նույն Հայաստանի պետական ջազ նվագախմբից սկսած, ով կարծես թե իր երկացանկում հենց ազգայինի վրա հիմքը, հենց էթնիկի վրա շատ է դնում։ Եվ մի շարք Time Report, հա, մի շարք խմբեր, որոնք էթնոջազի մեջ են ու այդ համագործակցությունները նախ նաև կգրավի լսարան թե երաժշտության կողմից եւ թե պարի կողմից։ Եվ ոչ միայն Հայաստանը, այլ նաև արտերկիրը շատ հետաքրքրվի այդ արվեստով։ Ես այդպես եմ կարծում։ Հուսանք ի կատար կացվեն թե այս մտքերը եւ թե պարային ջազային փառատոնը։ Այո, հուսանք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Կարծում եմ շատ հետաքրքիր թեմա բացեցինք եւ դա կլինի շարունակական։ Այո։ Իմ հյուրներ Արտյոմ Գևորգյանը, կհանդիպենք։